Նախևառաջը հրավերը ստացել է եւ գիտե ինչի մասին է, ուզում է իմ աչքերով տեսնել։ Երկրորդը այսօր մայիսի 29-ն եւ 3 մայիսի 28-ն էր հարյուրամյակը եւ գնացինք Սարդարաբադ, հետո մեծ համերգ ունեցանք, որ բոլոր այդ եւ համերգի եւ Սարդարաբադի արարողության հիմքում նստած կանգնած էր իրականում մեր հերոս զինվորը։ Այդ զինվորը ծառայող զինվոր էր, թե կամավոր զինվոր, միևնույն է դա էր։ Այդ զինվորը սպարապետ էր, թե պար զինվոր էր, նույնն է։ Զինվորի մասին էր հաղթանակը։ Մեր հարյուրամյա պատմությունը այնպեսին է եղել, որ ստիպված ենք եղել ոչ միայն քաղաքական որոշումներով հայտարարելով, այլ ուղղակի զենքի ուժով, մեր կյանքի գնով, մեր արյունով պաշտպանել մեր անկախությունը եւ ձեռք բերել այդ անկախությունը։ Հետեւաբար բնական է, որ այսօր 3 եւ այսօր այդ օրը զինվորների օր է։ Այստեղ զինվորներ են, ընդ որում պարզ զինվորներ չեն, զինվորներ, որ ընկյանքը տվել են հայրենիքին, իրենց առողջությունն են տվել եւ փայլուն տղաներ կան ընդդեմ, որոնք, գիտեք, եւ մեկը չէր, որոնք թողել են իրենց կյանքը Ռուսաստանից կամ ուրիշ երկրներից, վերադարձել են հետ Հայաստան, գնացել են կամավոր բանակում ծառայելու։ Ինչպես կարող ես այս մարդկանց մոռանալ անկախության օրվա առիթով։ Այսինքն, նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ սա ինձ համար ոչ թե ուղղակի այցելություն էր, այլ պարտականություն գալ իրենց շնորհավորել եւ լսել իրենց։ Սա մեկ։ Երկրորդը, բնական է, մտնելով այս կենտրոնը ուղղակի պետք է հիացում ապրես, չգիտեմ դուք տեսաք թե չէ, կա ամենա աշխարհի լավագույն հիվանդանոցների վերականգնողական կենտրոնների մակարդակի կենտրոն ունենք այստեղ, եւ դա ճիշտ լուծում է, որտեւ չես կարող, իսկ իրենց իրավիճակում գտնվող Հայաստանում այսօր 1500 զինվոր կա, որ բան հաշմանդամ են, 1500-ին չես կարող արտասահման ուղարկես վերականգնողական, պատկերացնում եք ինչ կարժենա ամեն մի զինվորի համար այդ վեպը։ Ճիշտը, որպեսզի մենք ունենանք աշխարհի լավագույնը, եւ ինչքան եւ այսօր ունենք, հետեւաբար իմ շնորհակալությունը գնում է ուրեմն այս կենտրոնը ստեղծողներին, մտահղացումից, ահա, հետո իրեն հարցերը կտակիմ գնաց հետո, եւ ռեկտորը, ուրեմն շնորհակալության խոսքը գնում է իրենց։ Եվ ուզում եմ, ինձ համար զարմանալի չէր պարզելու համար, որ հիմնադիրները այս կենտրոնի աշխատավարձով չեն աշխատում, որտեղ սա աշխատավարձի տեղ չի, սա հոգու տեղ է, երբ որ մարդիկ գալիս են այն ժամանակը եռանդը, գիտելիքը ներդնեն, օգնեն ուրիշներին։ Իհարկե եզրակացություններ, տղաները, որոնք այստեղ բուժվում են, փայլուն բուժում են ստանում եւ չեն թաքցնում, սմարտիկեն, որոնք մահվան դուրը անցած տղաները, եւ ես իրենց հետ որ փակ խոսում ենք, բարձ զրույցեր իրենց հետ, իրենք երջանիկ են, որ ստեղ են, երջանիկ են, ոչ միայն առողջական խնդիրներ են կարողանում լուծեն, այլ վերականգնվում են նախ եւ առաջ հոգեբանորեն։ Հանգստի սենյակ ունեն, գնացեք նայեք հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի աշխատասենյակի որակը ունի այդ հանգստի սենյակը, որտեղ իրանք դաշնամուր ունեն դրած եւ կարողանալու են վերականգնվել։ Բայց ունենք շատ մեծ խնդիր։ 1500 հոգու մասին, որով խոսում ենք, իհարկե 30 հոգի կարող են գան այստեղ մշտական եւ 50 հոգի էլ ամբուլատոր։ 30 գումարած 50 եղավ 80, ունենք 1500-ը։ Ուրեմն այս աշխատանքը, բարի աշխատանքը պետք է ծավալը մեծանա։